Ես վճռով որևէ բան չի սպասվում, վճռը մի հարցն է։ Վճռով որևէ բան չի սպասվում, վճռը ստանալուց հետո կքննարկենք բողոքարկման հիմքերը, այս պահին արդեն ունենք որոշակի հանգամանքներ, որի շրջանակներում արդեն իսկ գիտենք, որ բողոքարկման ենթակա է, այդ թվում դատավարության ընթացքում տեղի ունեցած բոլոր խախտումները դատավարական, որոնք կարող էին ազդել վճռի վրա, երբ որ կունենանք վճռը, դատավճռը ավելի ճիշտ, արդեն բովանդակային կկարողանան գնահատել նաև հավելյալ հիմքերը։ Ասեք, սրահի կապված, էլի դուք ասնեք, որևէ բան չի սպասվում, բայց եթե ես չեմ սխալվում սահմանադրական օրենքով, օրինական ուժ ստանալուց հետո ոչ ռեաբիլիտացնող հիմքով դադարում է։ Քանի դեռ համապատասխան վճռը ուժի մեջ չի մտել, դատավալ դատավճռը ոչ մի հետևանք չի կարող առաջացնել։ Վճռը կարող ենք ողոքարկել մենք, կարող է ողոքարկել մեղադրող կողմը, եթե նկատեցիք ըստ էության 19 թիվ բերվեց, եւ ինչի բերվեց 19 թիվ, մեղավորը ճանաչվել 383-րդ հոդվածի առաջին մասով։ Մեղադրանքը առաջադրված է եղել 383-րդ հոդվածի երկրորդ մասով, մեղադրանքը առաջադրված է եղել 20 թվականին, այսինքն ավելի ուշ, քան համապատասխան վաղեմության ժամկետները անցել են, ինչը բացարձակ հիմքեր, որպեսզի նույնիսկ մեղադրանք չառաջադրվեր։ Սա ուղղակի դանդաղ առումով։ Հիմա եթե վերջնական դատավճիռը այս ձևով ուժի մեջ մտնի, համապատասխանաբար քննարկման հարց է դառնում պաշտոնավարման շարունակությունը, դա միանշանակ, բայց կրկնում եմ, այս վճիռը, այս տեքստը, որը ունենք այսօրվա դրությամբ, որևէ հետևանք անմիջապես հետևանք չի առաջացնում, բացառությամբ պարոն Թոմասյանի գույքի վերադրված կալանքի մի մասի վերացումը, որովհետև ավելի մեծ գումարի չափով այս պահին արգելանք դրված, այդ գումարը կնվազեցվի 11 միլիոն։ Որևէ այլ անմիջական հետևանք չունի, հետևանքները կունենա, երբ որ բողոքարկը չբողոքարկվի, ուժի մեջ մտնի կամ բողոքարկվի եւ մնա ուժի մեջ կամ փոփոխվի։ Այսինքն եթե բողոքարկվի եւ ենթադրենք մտնի օրինական ուժի մեջ, հարցադառնում դատավորի որպես պատասխանատու, եթե չմտնի, Լավ, նայեք, հետևյալն է խնդիրը, եթե բողոքարկվեց, եթե չկներեք, մենք հաստատ բողոքարկելու ենք, որովհետև համապատասխան հիմքերը, որպես պաշտպան ես տեսնում եմ, որոշումը ստանալուց հետո մնացած հիմքերի մասով հնարավոր կլինի գնահատական տալ, որովհետև առնվազն այն հիմքերը, որոնք վերաբերվում են դատավարությանը, որոնք վճռում չեն արձանագրվում, այլ արձանագրվել են մեր կողմին, հիմք են, որպեսզի բողոք ներկայացվի, մնացած բոլոր հիմքերը, որոնք վճռում են արդեն արձանագրվելու, այն հիմնավորումները, որը պետք է բերի դատարանը, պետք է գնահատենք ու դրա հիման վրա բերենք բողոք։ Առնվազն կա մի շարք խնդիրներ ներառյալ ապացույցների ամենահենց սկզբից, ապացույցների գնահատումից եւ մեղավորության հանգամանքից, ավարտած դատավարական գործընթացներով, որովհետեւ ինչ պիտի գրի դատավորը օպերատիվ տվյալի հիման վրա հարուցված գործի օրինականությունը հիմնավորելու համար, դա դժվարանում է։ Հիմա կտեսնենք ինչա գրված։ Գրված չլինի ոչ մի բան, ասենք պատճառաբանված չի գրած, կլինի կբերենք հիմնավորումներ, որ դա ոչ իրավաչափ է։ Հիմա այս պահին որևէ հետևանք չի առաջանում, հետևանքները կառաջանան դատավճիռը վերջնական ուժի մեջ մտնելու պահից։ Հանորդել եմ, եթե կարելի է 2019-ին, որ ասած վաղեմության ժամկետը մի քիչ մանրամասն է, էլի նախկին կարգավորումներով ներդրվել էր մեղադրանք 383-րդ հոդվածի 2-րդ մասով։ 383-րդ հոդվածի 2-րդ մասը դա ծանրաստող հանգամանքներում ենթադրել հանցագործության կատարումն է։ Արդեն իսկ գործի շրջանակներում միջև մեղադրական եզրակայությունը դատարան ուղարկել է, կար դատական ակտ, խոսքը գնում է Նորեր Պանոսյանի կալանքի հետ կապված դատական ակտին, որտեղ ուղղակիորեն արձանագրվել էր, որ որակումը սխալ է։ Պարզ եմ ասում, ավելի բարդ տեքստ է այնտեղ գրված, պարզ ասած, ասես չի կարող համարվել երկրորդ մաս, որովհետև գումարի չափը չի կարող համարվել ավտոմատ ծանր հետևանք։ Դատախազությունը մեղադրանք առաջադրելուց հետո դատարան մտնելու պահին արդեն իսկ տեղյակ էր այդ ակտի մասին եւ արդեն իսկ գիտեր, որ որակումը սխալ է տրված, բայց աշկերը փակել են, շարունակել են գործընթացը։ Հեսա դրա մասին է եւ վաղեմության ժամկետը 19 թվականին է լրացել, դեռևս միջև մեղադրանք առաջադրել, այսինքն Հրեր Թոմասյանին մեղադրանք առաջադրելու պահին վաղեմության ժամկետը ըստ դատավճիռի արդեն իսկ լրացած է եղել, բայց ես չեմ ուզում դրա վրա շատ կենտրոնանալ, սա ընդհանրապես ուզում եմ մատնանշեմ, որ դատախազության ակնհայտ ոչ բարեխիղճ աշխատանքը ցույց տալու համար, որ արդեն իսկ այդ պահին ակնհայտ էր, որ այդ խնդիրը կա։ Ինչևիցե, մնացած մասով կստանանք վճիռը
հիմնավորումները կտեսնենք, կհասկանանք ինչին է անդրադարձել եւ ինչին չի անդրադարձել, որովհետեւ ամենայն հավանականությամբ որպեսի դատավորը կարողանա որևէ դատավճիռ գրել, ոչ մի հանգամանք էլ չպիտի անդրադառնա, որովհետեւ հանգամանքները ներկայացվել են եւ պաշտպանական ճարում եւ միջնորդությունների շրջանակներում բավականին հստակ միանշանակ են, ինչի եմ ասում հստակ եւ միանշանակ են, առնվազն ուժի մեջ գտնվող եւ որոշ չափով վերջնականում բողոքարկված եւ վճռապետի կողմից վարույթը ընդունված 6 դատական ակտ ենք մատնանշել, ինչին միայն մեղադրականը հակասում է, այսինքն մեղադրական եզրակացությունը կասկածի տակ է դնում եւ վարչական եւ ընդհանուր իրավաշտության եւ վերաքննիչ քրեական դատարանի կողմից արձանագրված հանգամանքները։ Սա միայն ուղղակի այն եմ ասում, ինչ ասենց ակնհայտ է, որովհետեւ չեմ ուզում հիմա քննարկեմ, ինչպես մենք դատական նիստի ժամանակ շատ ասացինք, խորոված անող Արտաշի հանգամանքը վատարող շիշողությունը վատ վիճակում գտնվող եւ տեղաշարժվելու էլի չակերտավոր եմ ասում Վալոդի այդ կապված հանգամանքները ենթադրյալ կարևոր վկաների դատարան չներկայացնելը եւ մի շարք այլ հանգամանքներ։ Մեկ օր կան հարցեր կան ու լուծածի ասեք։ Պան Նորբելյան, նախ դուք արդեն իսկ կարող ենք արձանագրել, որ անդերնուխելիության վերաբերյալ ձեր բոլոր փաստարկները դատավորի կողմից չեն ընդունվել, որովհետեւ ցանկացած մեկնաբանության դեպքում, եթե ընդունվեին, պիտի որ չկայացվեր մեղադրական դատավճիռ։ Այս մասով, բացի վերակնդիվում բողոքարկելու այլ իրավական մեխանիզմներ կան այս անդերնուխելիության կա մի հատ մեծ ֆունդամենտալ մեխանիզմ, որը պետքա բոլորը իրենց աչքի առաջ ունենան, այս պահին տեղի է ունեցել ի հավելումն ամեն ինչի հանցագործություն։ Ակնհայտ բոլորի աչքի առաջ տեղի է ունեցել հանցագործություն եւ տեղի է ունենում հանցագործություն Հայաստանի Հանրապետության դատական համակարգի գործունեությանը միջամտություն։ Դա ոչ միայն այս դատավճիռին է վերաբերվում, այլ մի շարք այլ գործընթացներ, որոնք տեղի են ունենում դատավորների նկատմամբ։ Հիմա ուղղակի գործից հետո ենք խոսում, դրան չեմ անդրադառնա, այլ հանգամանքում կանդրադառնամ։ Ըստ էության, դատավորի անձեռնամխելիության ինստիտուտը, ինչպես Պարոն Թոմասյանը մանրակրկիտ ներկայացրեց իր պաշտպանական ճառում, ոչ թե պատասխանատվությունից ազատելու գործիք է, ի տարբերություն անձեռնամխելիության որոշ այլ տեսակների, այլ ընդհանրակարգային երաշխիք է դատական գործունեությանը չմիջամտելու համար։ Ինչպես մի քանի հատ այլ հանգամանքներ, որոնք շատ ակնհայտորեն աչքի առաջ էին, ուրեմն ինչ ասեմ, բանի ուրեմն դատարանը խորհրդակցական սենյակ հեռանալուն զուգահեռ հաղորդագրություն է նույն օրը, հաղորդագրություն է տարածվում, որ ինքը կարող է գնալ վերակնիչ դատարան, այսինքն վերակնիչ դատարանում իրեն առաջ անձը հանվում է հերթից։ Հիմա չեմ ուզում գնահատական տալ, բայց ես այն դեպքն է, որ երբ որ ես կաշկանդված չեմ ամեղության կանխավարկածով, հանգիստ կարող եմ գնահատական տալ, որ տեղի ունեցել կոռուպցիոն գործը։ Դա հետագայում քննությունը ինչ կպարզի, կպարզենք, հա, այսինքն ինչպես է ստացվել, որ նրանից առաջ գտնվող անձը խորհրդակցական սենյակում գտնվող դատավորի պայմաններում հեռացում է ցուցակից։ Մեկ այլ երևույթ, որը կրկին մի քանի 3 թե 3 շանսաց օրը եղավ, մեկ այսպես կոչված կալանքի դատավորներից Կալանքի Թակուհի հիմա ինքը քրեական հետապնդման ներքո գտնվող Արուսյակ Ալեքսանյանի դեպքում հայերով հեռախոսադրույցներն ենք նայում, ու կամ դրույցների տասնալսումներն են գալիս։ Այդ չեմ ասում, որ 2018 թվականից հետո սա առաջին դեպքը չի միջամտության, ունենք արձանագրված բազմաթիվ այլ դեպքեր։ Հիմա վերադառնալով հարցին, հետևաբար հետևյալն է. իմ գնահատմամբ դատարանը ոչ թե չի համաձայնվել, ուղղակի աչքերը փակել է եւ չի տեսել։ Դատարանը չի ընկալել, որ տվյալ որոշմամբ ինքը դուր է բացում իր որպես դատավոր եւ իր գործընկերների որպես այլ դատավորներ անձեռնամխելիության, այսինքն ընդհանրակարգային հավելյալ երաշխիքները վերացնելու ուղղությամբ։ Ինքը դուր է բացում նրա համար, որ ցանկացած, ոնց է ասում դատական դեպարտամենտը, հիպոթետիկ գլխավոր դատախազ կարող է հիպոթետիկ դատավորի նկատմամբ հիպոթետիկ գործի շրջանակներում գնահատել, որ դա կապ չունի նրա լիազորությունների հետ, որովհետեւ ինչ որ գործ կա, եւ օրինակ քննարկել անձեռնամխելիությունը հաղթահարելու փոխարեն, ասենք քրեական պատասխանատվության ենթարկելու եւ օրինակ ազատազրկելու հարցեր։ Հետեւաբար պետք է շատ լավ պատկերացնենք, որ այստեղ տեղի ունեցածը, ինչպես Պարոն Թոմասյանը իր փակման խոսքում ներկայացրեց, չէր վերաբերվում բացառապես իրեն, որովհետեւ կրկնում եմ, բողոքարկվելու է, առաջին դեպքը չի։ Էլի սենց աշխատաների վրա դուրս եմ եկել, ուղղելա վճիռներ կամ որոշումներ, որոնք
ակնհայտորեն քնթրահարույց են եղել, այդ քնթրահարույց որոշումների շրջանակներում մարդկանց մի մասը շիշտ վրթովել է, մարդկանց մի մասը չարախնդացել է, հստակ նկարագրել են, որ արկա են խնդիրներ եւ հետագայում փորձվել է, որ սխալ չէ, ճիշտ է եւ այդ արգումենտները ինչ որ ներկայացրել եմ, հաստատվել են։ Նույնը հիմա եմ ասում, էլի նույն այս դատարանում չէր այս ուրիշ դատարանում, այլ օրինակ նախորդ անգամ նմանատիպ շնգավիթում է եղել։ Հիմա հետեւաբար այս որոշումները վերջում բեկանվելու են, ուժի մեջ չեն մնալու, որովհետեւ ակնհայտորեն ինչ էլ ուզում է գրված լինի, կան արգումենտների շարք, որոնք խնդրահարույց են եւ դրանց անդրադարձ կատարելու որևէ տարբերակ իրավաճապորեն չկա, բայց նույնիսկ տեքստին չանդրադառնալով դատավարության ընթացքը բոլորի աչքի առաջ էր, առնվազն վերջին օրերը, ընդմիջումներ չանելը, աննախադեպ իրար հետևից ամեն օր նիստ տանելը, ընդ որում հարցնում էին ինձ ինչի համար, ես երբեք ասկարտիկ չեմ տվել դատական գործի ընթացքում, որովհետև գտել եմ, որ քանի դեռ գործը քննում է դատավորը, այսինքն այդ պահին վեր կենալ ասել, այս դատավորը պայմանավորվածություն ունի կամ չունի, սխալ է, հիմա դատական գործը ավարտված է եւ կա դատավճիռ, համապատասխանաբար ներկայացնում ենք, ինչպես գործընկերս ասաց, վերակնիչ դատարան կգնա, ինչպես վճիռը, այնպես էլ դատավորը։ Ավելի շատ հակված եք նրան, որ դատավորի գործողությունների իրական նպատակը վերականգնի դատավորը։ Եվ սպասենք։ Հիմա եթե գնա, դա ձեզ դա կարևոր փաստարկ չի, դա իրավական փաստարկները այնքան շատ են, որ դատավորի վերակնիչ դատարան գնալ չգալ այդքան էական չի։ Դատավարության օրենսգրքերով նախատեսված, այս քրեական դատավարության օրենսգրքով եւ դատական օրենսգրքով նախատեսված ընթացակարգերի ակնհայտ խախտումներ են ունենալ։ Այսինքն, օրինակ, երբ որ կա բացարկի հիմք, ներկայացվում է անմիջապես, չկա ընթացակարգ, ճառը ներկայացրեք, բոլորը ճառերը ներկայացնեն, հետո բացարկը կներկայացնեն։ Չկա ընթացակարգ, երբ որ անձը զրկված է եղել հնարավորությունից ներկայացնի ապացույցներ։ Չկա ընթացակարգ, երբ որ անձը ունի պաշտպան կամ ունի հնարավորություն պաշտպան ներգրավելու, արեստականորեն ներգրավում է հանրային պաշտպան եւ այլն։ Այսինքն, ըստ էության, այդ մի արգումենտը ոչ ուզում եմ շատ հստակ լինել, այլ այդ արգումենտը չի, որ ասում ենք, այ հեսա այս արգումենտի հիման վրա ամբողջ գործընթացը լինելու է։ Ուղղակի մի քանի անգամ դուք եւ ձեր գործընկերոջ անձամբ լրագրողները հարցրել են, չեմ պատասխանել այն պատճառով, որ դատական գործընթացը տեղի ունենում եւ ես չեմ սիրում, որպես կանոն բացառություններ կարող են լինել, ընդունելի չեմ համարում ընթացող գործի ժամանակ դատավորի գործողությունները գնահատել կամ չգնահատել, ինիկատի ունեմ ոչ դատական նիստում, էլի դատական նիստից դուրս, հիմա դատական նիստը ավարտվել է, ուղղակի զուտ կարծիք էին հարցնում, այդ կարծիքը բարձրաձայնում եմ, ինչի համար էր, հավանաբար սրա համար էր, թե սրա համար էր, թե սրա համար չէր, կիմանանք շատ ցեղ ժամկետում։ Ասեք, ճշտում եմ, ուղղակի ես լավ չհասկացա, եթե պարոն Թովմասյանին մեղադրանք էր առաջադրվել դպաշտական լիազորությունը չհաշահելը, որը ծանր հետևանք է առաջացրել, այսինքն 300-ի երկրորդ մասը։ Ծանր հետևանք չի առաջացրել։ Չէ, նկատի ունեմ երկրորդ հովեր, չէ։ Այո։ Հիմա ինքը ըստ էության ճիշտ է, ասել փոփոխեց 300-ի։ Դե հիմա մեղավոր է ճանաչել 300-ի առաջին մասով։ Հիմա թե ասում է փոփոխություն դա է մասը։ Դե եթե 300-ի 2-ով էր մեղադրանք առաջադրվել, ինքը 300-ի 1-ով։ Հիմա փոփոխել են, այնքանով չեմ կարող ասել փոփոխել, որովհետև փոփոխելը ենթադրում է, որ այն անձովորասել է, հետո փոխում է։ Ըստ էության այդտեղ էլ եմ ես խնդիրներ տեսնում որոշակի, բայց այդ խնդիրները վերաբերակել է, եթե տենց ասենք, հա, բայց ակտը կստանանք, այդ ինչի հիման վրա է գնահատել, ինչն է հիմք ընդունել, կասենք, բայց հաստացի շատ կարևոր է, ուզում եմ բոլորի համար մի հատ նորից մատնանշեմ, մեղադրական եզրակացության մեջ սա այն ամենաֆունդամենտալ դեֆեկտն է, միչև այն ապացույցները լավն էին, վատն էին, ճիշտ էին, սխալ էին, ամեն ինչից բացի մեղադրական եզրակացության, մեղադրանքի որոշման մեջ, էլի, որը մեղադրական եզրակացությունը բովանդակում է ամբողջությամբ, չկա նախադասություն, հանցագործություն բովանդակող, որի ենթական լինի Հրայր Թովմասյանը եւ լինի ստորոգյալ բայ, որը գործողություն է ենթադրում իր կողմից, ֆիզիկական աշխարհում տեղի ունեցող գործողություն։ Նկարագրված են այլ անձանց գործողություններ, որոնք մենք ստիփած պաշտպանում ենք, որ այլ անձինք անցագործություն չեն արել, այնինչ քրեական դատավարության օրենսգիրքը ուղղակիորեն նախատեսում է, որ գործը քննվում է բացառապես անբաստանյալ, այսինքն մարդու նկատմամբ ով որ մեղադրել է աթոռինը, եւ ստիփած ներկայացնում ենք, որ այլ անձինք անցագործություն չեն կատարել, եւ Հրայր Թովմասյանի մասով ուղղակի գրված էր, որ հանցագործությամբ, այսինքն ինքը ինչ գործողություն է արել, ինքը ստիպել է
համոզել է, հորդորել է, կազմակերպել է, իմացել է գործողություն չի արել, ոչ մի նկարագիր չկա, ոչ թե չի ապացուցվել, նույնիսկ նկարագիր չկա, որ դրանից հետո քննարկենք ապացուցվել է թե չէ։ Եթե հարց